Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղավեկյանն է, բարև ձեզ։ Հայաստանում ծանր մթնոլորտ է, պատճառների մասին խոսել նավելորդ է։ Իսկ ներքին ու արտաքին դաշտում անելիքները ահռելի են եւ հրատապ։ Հյուրս օպերային երգչուհի Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Պապյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մինչև պատերազմյան եւ հետ պատերազմյան իրավիճակին օրերին անդրադառնալը, նախ ուզում եմ միասին տեղափոխվենք 2018 թվական մայիս 8 Հանրապետության հրապարակ, դուք այդ օր այնտեղ ելույթ ունեցաք։ Նշեցիք, որ անելիքներ շատ կան, պետք չէ հուսահատվել, ճանապարհի կեսից կանգնել, Նիկոլ Փաշինյանին ասպետ անվանեցիք, նաև նշեցիք, որ նա մեզ է վերադարձրել դրախտավայր Հայաստանը։ Այդ օրը կհիշեք նաև Համոսահյանից քարատող արտասանեցիք, թող Աստված եղածը պահի եւ հետո ինչ էլ պատահի, ինչ պատահեց Տիկին Պապյան, Աստված եղածը արդյոք պահեց, համեցեք։ Աստված շատ համարեց, հավանաբար։ Ես դա էի ասում, որ գիտեք, երբ որ ես սկսեցի ելույթը, ինձ խնդրել են երկու խոսք ասել, քանի որ հրապարակում էի, հատուկ էի եկել եւ երկու անգամ էի եկել, որպեսզի կանգնեմ այդ հրապարակում եւ զգամ այդ շունչը ժողովրդի, այսինքն վերջապես ազատագրված Հայաստանը ապրեմ միասին, բայց երբ որ սկսեցի խոսել, հասկացա, որ ավելորդ են բարերը այդտեղ եւ հիշեցի Համոսահյանի բանաստեղծությունը, ջրերը հայերեն են գալու, հայերեն են գալու դարերդ։ Ցավոք սրտի, իհարկե, շատ շուտ ես հասկացա, որ առաջին նշանակումը, երբ որ եղավ, եթե հիշում եք, ոստիկանապետ, երբ որ նշանակվեց, ես հասկացա, որ ինչ-որ մի բան այն չէ, բայց համբերատար սպասեցինք, իհարկե, փորձելով հասկանալ, փորձելով արդարացնել նշանակումները, չխանգարել, որպեսզի աշխատեն, եւ այսինքն հետո հասկացանք, որ սա այն Հայաստանը չի, որ մենք երազում ենք, եւ այս ողջ ժողովրդի այս խանդավառությունը, այս դրական էներգիան մսխվեց եւ նորից հայտնվեցինք կոտրած դաշտակի առջև։ Մենք ապրում ենք մեր պատմության ամենաբարդագույն, դժվար, ծանր օրերը, փուլը, պարտադրված պատերազմում փաստորեն պարտություն, կրած պետության մեջք եւ հասարակության թիկունք, դեպի լույս գնալու համար նախ պետք է հասկանանք, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Ինձ թվում է հասկացել ենք ինչ է տեղի ունեցել, միայն մեզ պետք է բացատրեն եւ փաստերը ներկայացնեն, ինչպես է տեղի ունեցել, ովքեր են մեղավոր, ովքեր են հանցավոր, պետք է դրանք դուրս գան, պատասխան տան, այդ ժամանակ մենք կբռնենք արդեն դարմանոմի ուղին։ Երբ, որտեղ եւ ինչու մենք սխալվեցինք, մենք պարտվեցինք, որովհետեւ մեզ խաբել են։ Շարունակ։ Նախ մենք ինքներս ենք մեզ, այսպես ասեմ, միշտ ոչ իրատես ենք եղել, իրերն իրենց անուններով չենք կոչել, միշտ խուսափել ենք ինչ-որ տեղ պատասխանատվությունից, չենք դուրս եկել մեր հարմարավետ, այդպես ասած, տեղանքից, բայց մեզ շարունակաբար վստահեցրել են, որ մենք ունենք տարածաշրջանի լավագույն բանակը, ամենալավ զինված բանակը, մենք թերևս ունեցել ենք լավ սպաներ, գեներալներ, որոշ զինվորներ, որոնք պատրաստ են իրենց կյանքը նվիրել հայրենիքին, բայց մենք չենք ունեցել ամենակարևորը՝ գլուխը, որը պիտի ղեկավարեր այս ամեն ինչը, որը պիտի կոորդինացներ, որը պիտի հրահանգներ տար, որովհետեւ պիտի ունենար քաջությունը նաև ասելու, ինչ է կատարվում,
նաև ճշմարտությունը։ Իհարկե ես հիմա հակված չեմ ասել, որ պատերազմի ժամանակ ընթացքում մեզ պիտի ասեին պետական ռազմական գաղտնիքներ, բայց ես չեմ կարող մոռանալ այն գիշերները, որ ես չէի կարողանում քնել, հայտնվում էր Արծրուն Հովանեսյանը եւ ասում էր քնեք ժողովուրդ, վաղը լավ լուրեր են լինելու եւ մենք մտածում էինք, որ ուրեմն գուշակում ենք, երևի Շահումյանը պիտի հետ վերցնեն, Գետաշենը պիտի նորից ազատագրեն եւ այլն, բայց հետո պարզվեց ամենաանտանելին, գիտեք, որ ես չեմ կարողանում այս փլուզումից դուրս գալ, որովհետեւ այդ անտանելի, այսպես ասած, կեղծ իրականության մեջ էինք ապրում եւ հիմա դժվար է հավաքել այդ մասերը, որոնք կոտրվել են եւ ցակուցրիվ են եղել։ Եվ կարծում եմ, որ ես մենակ չեմ, եւ թերևս կան մարդիկ, որոնք շարունակում են իրենց լավատեսությունը, ես նույնպես լավատես եմ, չի ասի, որ հորետես եմ, բայց ինձ համար անձամբ դեռ ժամանակ է հարկավոր, որպեսզի ես կարողանամ իմ ամբողջ ներաշխարը վերակառուցեմ, վերանորոգեմ, նորոգեմ եւ ինչ որ ճանապարհներ գտնեմ շարունակելու։ Շատ-շատ դժվար է, անտանելի ծանր։ Այսօր Հայաստանի նորանշանակ արտգործնախարարը իր խոսքում նշել է, որ դիվանագիտությունը չի պարտվել, մենք պարտություն ենք կրել ռազմիդաշտում։ Ձեր մեկնաբանությունը։ Սա առնվազն, ինչպես ասեմ, ինչ բառ ասեմ, որ շատ խիստ չլինի, սա անպատասխանատու եւ պաշտոնյային ոչ հարիր, նորանշանակ պաշտոնյային, դուք պատկերացնում եք, մարդը նոր է նշանակվել պաշտոնին եւ արդեն իր թևերի տակ է առել այդ գերատեսչությունը։ Անհարմար է, ուղղակի հարկավոր է իրերը, նորից եմ ասում, իրենց անուններով կոչել եւ այդպիսի փարիսեցիությունը ոչ մեկին ոչ մի լավ ճանապարհ չի տանում եւ ռազմիդաշտում ենք պարտություն գրել, ես կասեի հակառակը։ Այն ինչ որ են պատմությունները, որոնք մենք լսել ենք եւ շարունակում ենք լսել, այն զինվորներին, որոնց տեսել ենք, որոնք այլևս չկան, նրանց ետևից ասել, որ նրանք պարտվել են, սա շատ պատասխանատու հայտարարություն է եւ ես պիտի ուզենայի, որ նա վերադառնար իր նախկին պաշտոնին, չգիտեմ ինչ պաշտոն է զբաղեցրել նախկինում, բայց այսպիսի արտաքին գործոստնախարար չեմ պատկերացնում։ Մեզ ինչ դիվանագիտություն է պետք։ Մեզ պետք է դիվանագետ, որը կարող է տեսնել առանց ակնոցների իրականությունը, ի վիճակի է բանակցել խոշորտերությունների հետ, եւ մենք իհարկե հայտնի է, որ դիվանագիտությամբ չենք փայլում, բայց թերևս պիտի դասեր քաղենք, պետք է տեսնենք, թե ինչ են անում հարևանները, եւ կարծում եմ, որ գիտեք, այդ նույնիսկ ես կասեի բառապաշարը, որը օգտագործվում է մեր երկրի ներսում, որը շատ մեծ ազդեցություն է թողնում, ասենք այդ պոպուլիստական բացականչությունները, որ թող ասենք Իսրայելը իր օգնությունը ուղարկի, շարունակի ուղարկել տերորիստներին եւ այլն, մենք շնորհակալ ենք այդ օգնությունից, սա շատ մեծ ազդեցություն է թողնում ներքին լսարանի վրա, բայց արտաքին աշխարհում սա բավականին վտանգավոր է, ես պետք է ասեմ ձեզ, սա է դիվանագիտությունը, որ ոչ թե դու փորձես դուր գալ քո ժողովրդին, շարունակել նրա սիրտը շահել, բայց դրսում դա միանշանակ չի ընդունվում, ես ձեզ ասում եմ դա, որովհետև մի բան է, երբ տիկին Մերկելը պարում է Երևանի փողոցներում կամ շրջում է կամ ժպտում է մեզ, մի այլ բան է, երբ նա 44 օր հետևում է, թե ինչ է կատարվում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանագծին կամ Արցախի սահմանին,
Եվ շարունակում է մտահոգվել միայն, այդքանով վերջանում է։ Սա է դիվանագիտությունը, պիտի հասկանալ, որտեղ ում հետ ինչ խոսել, ինչպես խոսել, և կարողանալ առաջ տանել երկրի շահը, ոչ թե անձնական շահը։ Մենք պարտվեցինք նաև տկար դիվանագիտության արդյունքում։ Առաջին հերթին, կարծում եմ, իմ կարծիքով, ես քաղաքագետ չեմ, ես հավակնություններ չունեմ մեծ բարձրագոչ հայտարարություններ անելուց, բայց ես կարծում եմ, որ առաջին հերթին պարտվել ենք, և մենք երեք չենք պարտվել, այսօր չենք պարտվել, մենք 30 տարի է պարտված ենք, և ոչ մի դաս չենք քաղել։ Տիկին Պապյան, դուք աշխարհի շատ բեմերում եք ելույթ ունեցել, և Գերմանիայի կանցլերի անունը նշեցիք, նաևս ձեր մի շարք համերգներին ներկա եղել, և դուք ամեն անգամ բեմից ելույթ ունենալու ժամանակ նայել եք հանդիսատեսին և համոզված եմ ասել եք, ես հայ եմ հերոսների երկրից, այո, շարունակելու եք դա ասել։ Ցավոք սրտի մեզ գլխահակ թողեցին, կոտրեցին մեր ողնաշարը, այսօր ես դա ասում եմ առանց խնայելու որևէ մեկին, առաջին հերթին ինձ, որովհետև դա ակնհայտ է։ Ես երեք մի հարցազրույց ունեցա գերմանական մի շատ կարևոր լրատվամիջոցի լրագրողի հետ, որը հատուկ եկել էր Հայաստան, և նրա առաքինությունը, այդպես ասեմ, այն էր, ինչպես ես հետո հասկացա, որ ինքը տանի հայ արվեստագետի խոսքը այսպես կոչված խաղաղասիրության մասին։ Ուրեմն հարցը հետևյալն էր, դուք ուրախ եք, չէ՞, որ վերջապես խաղաղություն հաստատվեց ադրբեջանցի և հայ ժողովուրդների միջև։ Ես պատասխանեցի, որ գիտեք, դժվար է այդպես միանշանակ այդ հարցին պատասխանել և դժվար է անմիջապես հաշտվել մի ժողովրդի հետ, որը գլխատում է քո զինվորին, մաշկազերծ է անում, նրան ականջներ է կտրում և այլն, մեզ ժամանակ է հարկավոր։ Եվ ես այդ հարցազրույցի ժամանակ բավականին զգացմունքային դարձա և թերևս չկարողացա զսպել իմ արցունքները, և այդտեղ այդ լրագրողը, որը սպասում էր արվեստագետի խոսք, որ պիտի կոչեր անի աշխարհին, որ այո, տեսեք, ինչ շնորհակալ ենք մենք, ինչ երախտապարտ ենք, որ վերջապես եղավ այդ խաղաղությունը երկար սպասված, որը կարծում եմ խաղաղություն էր, չի։ Եվ այդպես, գիտեք, Սառը ապակե աչքերով այդպես նայեց ինձ և ասաց, որ ինքը այլևս հարցեր չունի ինձ տալու։ Եվ ես հասկացա, որ մի անգամ ևս ես շատ լավ գիտեմ գերմանացիների հոգեբանությունը և այդ իրենց սառնասրտությունը և սառը դատողությունը, որտեղից է դա գալիս, մենք դա չենք կարող ունենալ, դա հատուկ ինքնա, ինչ են ասում, աուտոթրեյնինգ, պիտի դա դու կարողանաս ինքդ աշխատել քո վրա, որպեսզի դա ձեռք բերես, դա շատ բարդ բան է։ Ես հասկացա, որ այո, նորից մենք ենք մեղավոր։ Մենք ենք մեղավոր, որովհետև իհարկե, եթե դու 44 օր կռվում ես, պատերազմում ես, դու պիտի մոտավորապես պատկերացնես քո ուժերը և պիտի իմանաս ուր ես գնում։ Եվ ոչ թե այդպես, գիտեք, մեկ գիշերվա մեջ հանկարծ կաթվածահար անես մի ողջ ժողովրդի Հայաստանում և Սփյուռքում, ասելով, որ մենք այլ ճանապարհ չունենք, մենք փրկեցինք մնացած, ուրեմն, զինվորներին և կարողացանք փրկել մյուս մասը Արցախի։ Եվ հիմա պարզվում է, որ ադրբեջանցիները գծում են քարտեզը ինչպես իրենց հարմար է, այնտեղ նորից գերեվարում են խաղաղբնակչությանը, մենք դեռ երկու շաբաթ անցել է այդ հայտարարությունից և դեռևս ավելի, դեռևս չենք ետ բերել որևէ մեկ երի և չգիտեմ ում ենք սպասում։ Իհարկե, գերմանացի լրագրողը չի կարող քեզ սփոփել այդտեղ և ոչինչով չի կարող քեզ օգնել։ Նորից եմ ասում, մենք ենք մեղավոր և ես ընդունում եմ այդ իրենց, թող խիստ չհնչի, բայց այդպես սառնասիրտ և ինչ-որտեղ անմարդկային վերաբերմունքը։ Մենք պետք է վերջապես սթափվենք։ Դուք հսկայական կապեր ունեք Սփյուռքում։ Այս օրերին մեր սփյուռքահայերը կարծես
խորը ապատիայի մեջ են։ Այո։ Ինչ են ձեզ փոխանցում։ Գիտեք, հիմա պիտի ասեմ, որ հիմնականում այդպես լռություն է, ոչ ոք չի կարողանում նույնիսկ արտահայտվել, մարդիկ կային, որոնք մեծ ծրագրեր ունեին, ես ինքս մեծ ծրագրեր ունեի, ունեմ, պիտի դա անեմ անպայման, գիտեք, հայրենիքը ավելի սիրելի է դառնում, երբ որ ինձ համար, երբ որ նա մեր կարիքը ունի, երբ որ նա հիվանդ է, տկար է, լքված է, և ինձ համար հիմա հավատացեք շատ ավելի ես հանգիստ եմ ճակերտավոր, որ այստեղ եմ, պատկերացրեք, եթե ես այստեղ չլինեի, դրսում լինեի, շատ ավելի ծանր պիտի լիներ ինձ համար, ես այստեղ եմ և ոչ մի վարկյան չեմ պատրաստվում, ինչպես շատերը ասում են, հիմա կսկսվի արտագաղթի ճամփան և շատերը կարտագաղթեն, ես պիտի ասեի, որ ճիշտ հակառակը, մարդիկ պիտի գան այստեղ, որովհետև հիմա է հայրենիքը մեր կարիքը ունի, հիմա։ Եվ պիտի… Ով պիտի բերի այդ մարդկանց։ Մեզ հարկավոր է դրա համար մեկ պայման կա, մենք պիտի ունենանք վստահելի կառավարություն, վստահելի մեկը մի անհատ, որը իր վրա կվերցնի ողջ պատասխանատվությունը, որին մարդիկ կհավատան, որը իր գործով շատ արագ կկարողանա կողմնորոշվել, երկիրը այս ճգնաժամից հանել, մեր վերքերը բուժել և փորձել ինչ-որ ձևով առաջ գնալ։ Սա պետք է, չգիտեմ, ով կստանձնի այդ պարտականությունը, գիտեք, սա իսկապես ես չեմ նախանձում այն մարդուն, որ հիմա կստանձնի այդ պարտականությունը, այս վիճակում երկիրը երկրի ղեկը վերցնելու և շարունակելու, որովհետև այս պաշտոնները, ովքեր մարդիկ, որ գալիս են, պաշտոններ են ստանում, ես չեմ պատկերացնում, ինչպիսի զգացողություններով, ինչ կարող են անել, ինչ են պատրաստվում անել, և մանավանդ նրանք, ովքեր, որ ձախողել են բոլոր ոլորտները, հիմա պատկերացնում են, որ նորից պիտի շարունակեն խորհուրդներ տալ։ Տիկին Պապյան, դուք գուշակեցիք իմ հաջորդ հարցը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը հրաժարականի դիմում ներկայացրեց, նա շնորհակալություն հայտնեց իր թիմին բոլոր ոլորտներում բարեփոխումներ իրականացնելու համար, նշեց նաև, որ ստեղծագործողներն ու ուսուցիչներ այնքան ազատ չեն եղել, ինչպես իր պաշտոնավարման տարիների ընթացքում, գիտությունը առաջընթաց է 2.5 տարի ապրել, Արայք Հարությունյանը այս իշխանության այն օդիոս դեմքերից էր, որին այդպես էլ հասարակությունը չընկալեց, չընդունեց, չմարսեց և պարբերաբար նրա հրաժարականի պահանջով ողոքի ակցիաներ էին տեղի ունենում։ Եվ հետո այս սուպեր նախարարը փաստորեն նշանակվում է վարչապետի գլխավոր խորհրդական։ Ինչ խորհուրդներ ունի տալու այս անձնավորությունը, երբ ձախողել է մի քանի ոլորտ, և եթե այս բարեփոխումները իմիտացիա չեն, ապա ինչպես կբնութագրեք Արայիկ Հարությունյանի նշանակումը։ Չեմ կա, սա լավագույն ցուցիչն է, թե դեպի ուր ենք գնում մենք, սա, գիտեք, կարծում եմ, որ կառավարության ցայտնոտի ամենալավ նշանն է, որ ինքը չգիտի ինչ է անում, ինչ է ուզում, դեպի ուր է գնում, այստեղից հանում է, տանում է խորհրդական, դա այդ նույնը կատարվում էր նաև նախորդ կառավարությունում, եթե հիշում եք, ում որ փորձում էին ինչ-որ աշխատանքի տեղավորել, ինչ-որ պաշտոն տալ, տանում էին խորհրդական, և բազմաթիվ խորհրդականներ ունեին նախկին ղեկավարները, սա ոչ մի տեղ տանող ճանապարհ է, ես այդպես էլ չեմ հասկացել, անկեղծ ասեմ, ես որևից է մի ռեֆորմ կամ ինչ-որ փոփոխություն կամ… ես նույնիսկ երբևիցե չեմ լսել այդ կրթության, գիտության և այդ բոլոր նախարարությունները միասին վերցրած, երբևիցե չեմ լսել իր որևէ միտք, որևէ մի հոդաբաշխ նախադասություն, որը ինձ համոզի, որ այ գիտեք, այսինչ բանը ինձ շատ մեծ հույսեր է արթնացնում, ես այդպես էլ չեմ հասկացել այդ մարդու պաշտոնավարումը, նրա ինչ-որ ծրագրերը, ինչ էր ուզում փոխել,
ինչ կարողացավ փոխել, ինչ չկարողացավ փոխել, այդպես էլ չեմ կարող ձեզ ասել։ Այս իշխանության մերկությունը հատկապես բացահայտվեց պատերազմի օրերին եւ դրանից հետո։ Առաջ էլ ինձ համար հայտնի էր շատ վաղուց, պետք է ասեմ ձեզ, եւ բայց ես լռում էի, իհարկե եթե դուք այն մարդիկ, ովքեր որ հիմա կփորձեն մեկնաբանություններ գրել, բա դուք որտեղ եք, չգիտեք, չեք խոսում եւ այլն, դուք հրապարակում եք, այո, ես հրապարակում էի, ես պաշտպանում էի հեղափոխությունը, որովհետեւ մեր երկիրը փոփոխությունների կարիք ուներ եւ կարծում էի, որ ես էլ մյուսների հետ հավասար հավատացել եմ, որ ինքը ուրեմն այդ փրկիչներ, որ եկավ մեզ փրկելու, բայց ինքը շատ շուտ մեզ բոլորիս համոզեց, որ մենք խորը մոլորության մեջ ենք, իր նշանակումներով, իր, գիտեք, ոչ լուրջ գործառույթներով, օրինակ չլուծվեց Ամուլսարի հարցը, եթե մի կարևոր ոլորտում ես տեսնեի իր կամքը, իր ինչպես պետական ղեկավարի կամքը եւ ցանկությունը այս ժողովրդին օգնելու, ես չէի խոսի հիմա, բայց ես չգիտեմ որևէ ոլորտ, բացի իրենց, այսինքն այդ կուսակցության իրենց դիրքերը բարելավելուց կամ անձնական ինչ-որ շահերը պաշտպանելուց, ես այդտեղ ոչ մի միտք եւ ցանկություն չեմ տեսել։ Այնպես որ պատերազմը դա աղետն էր մեր բոլորի, որ եկավ մեր ձուն, եկավ մեր բաց գլխին, այդպես ասեմ ես, որ երբևիցե չէինք սպասում եւ իրեն էլ դեռ սատարում էինք, փորձում էինք ինչ-որ բաներ, մյուս պոպուլիստի հետ միասին, ինչ էր անունը, Արայիկ Հարությունյանը, ուրեմն Արցախի նախագահը, եւ ինքը, պատկերացնում եք, գնում էին այդ զինվորների, սպաների առջև կանգնում եւ նրանց հորդորում էին, թե ինչպես պիտի նրանք կռվեն, ինչպես պիտի պաշտպանեն իրենց կանանց, երեխաներին եւ իրենց ընտանիքները եւ իրենց տուն ու տեղը։ Այսինքն ինձ համար պարզ էր, բայց իհարկե չես ուզում խանգարել, փորձում ես հավատալ, փորձում ես հետևել պաշտոնական լրատվությանը, բայց ամենամեծ, նորից եմ ասում, կաթվածը սա էր, որ մի գիշերվա մեջ մեզ հայտնեցին այդ ահասարսուռ լուրը, և հիմա էլ շարունակում են մեզ համոզել, որ սա լավագույն տարբերակն էր, սա լավագույն լուծումն էր, որ այլ տարբերակ չկա, որ ում են պետք ավելորդ հողատարածքները, ես ինչ գիտեմ, դուք պատկերացնում եք ողբերգության չափը, սա գնալով պիտի աճի, և մեզ, բացի այն, որ մենք ազգովի հիվանդացել ենք, ուրեմն մեզ պիտի դարձնեն հաշմանդամ, հավերժ, որպեսզի մենք չկարողանանք այլևս դուրս գալ այս վիճակից։ Սա ամենա անհանդուրժելի պահվածքն է։ Պարտված ղեկավարը մեկ ճանապարհ ունի։ Այո։ Ո՞րն է այդ ճանապարհը։ Հրաժարական տալ, մեղագալ, ներողություն խնդրել, փորձել արդարանալ, ես ինչ գիտեմ, շատ տարբեր ճանապարհներ կան, բայց ոչ մի դեպքում, ոչ մի վարկյան չմնալ եւ մարդկանց չփորձել անձամբ ինձ հոգնեցնել եւ ուղղակի հուսալքել, ես չեմ կարող հետևել ոչ մի ելույթի, ոչ մի բան, ես արդեն վաղուց չէի լսում իրեն, որովհետև ես ավելի օգտակար գործեր կարող եմ անել այդ ժամանակ, ուղղակի հարկավոր է պատիվ ունենալ եւ արժանապատվություն եւ քաջություն, ընդունել սխալները եւ ուղղակի հեռանալ։ Սա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Նյուրնբերգում ավարտից հետո 79 օր անց սկսվեց պատերազմի հանցագործների դատավարությունը։ Մեզ մոտ պատերազմի հենց առաջին օրվանից խոսում էր դասալիքների, դավաճանությունների, անգամ առանց մեկ փամփուշտ կրակելու տարածքներ հանձնելու մասին։ Երբ եւ ովքեր արդյոք պատասխանատվության կենթարկվեն, հայկական Նյուրնբերգի սпасել։
Գիտեք, մինչև պատերազմի դավաճաններ եւ տանուլ տվածների դատավարությունը, մենք սպասում էինք արդեն 2.5 տարի, սպասում էինք նախկին կոռուպցիոներների, կաշառակերների, թալանչիների եւ այլ մնացած բոլոր տեսակի դատավարություններին, չէ՞, սպասում էինք, որ ինչ որ մարդիկ պատասխան կտան եւ այ այդտեղից սկսվեց բոլոր տեսակի ոչ մի իլյուստրացիա, ոչ մի այսինքն լուսաբանում, ոչ մեկը չպատասխան չտվեց, ինչ որ մարդիկ եկան, մեծ բարձր գրավի դիմաց ազատվեցին, որոշները հիվանդացան, որոշ մարդիկ փախան օտար երկրներ եւ այ այդտեղից պետք էր սկսել Նյուրնբերգը, չգիտեմ դա Նյուրնբերգը համարվի թե ինչ դատավարությունը, բայց այդ դատավարությունը եթե սկսած լինեինք, հիմա այս չափերի հասնող դավաճանություններ վստահ եմ չէինք ունենա։ Բայց իհարկե ես չգիտեմ տրիբունալ կամ ինչ դատավճիռներ են սպասվում ուղղակի դավաճաններին, որոնք իսկապես դավաճանել են, ես դրանք չեմ կարող ասել, որովհետև փաստեր չունեմ, բայց իհարկե բազմաթիվ պատմություններ արդեն լսել ենք, գիտենք, որ եղել են այդպիսի դեպքեր։ Վերջապես պետք է, այո, նվազագույնը պետք է իմանանք, ովքեր են այդ հանցագործները, անուն առ անուն, պիտի իմանանք, ճանաչենք դեմքով, դրանք պիտի արդեն ասպարեզում լինեին, հասկանում եք, արդեն բավականին ժամանակ անցել է եւ ոչինչ դեռ մեզ հայտնի չի։ Ես ընդհանրապես ամենավերջին բանը, որ կցանկանամ մարդկանց տեսնել, ինչ ասեմ, պատշի ենթարկված, կամ չգիտեմ, միշտ գիտեմ, որ կարծում եմ, որ կա ինչ-որ ճանապարհ այդ մեղքերը քավելու, միշտ կա ճանապարհ այդ մարդկանց ներելու, եթե իրենք սկան եւ ընդունեն իրենց հանցանքը, բայց քանի որ չենք տեսնում, որ որևիցե մեկը չի ընդունում իր հանցանքը եւ որևիցե մեկը մեղա չի գալիս, ուրեմն երևի ուրիշ ճանապարհներ կան, պետք է այդ գործառույթները արվեն անպայման։ 31 տարի Եվրոպայում ապրելուց հետո դուք վերադարձել եք հայրենիք մշտական բնակության, մեր երկիրը ձեր կարիքը շատ ունի, ձեր գույնի եւ ձեր տեսակի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես 31 տարի բնակվում էի Եվրոպայում կամ տարբեր երկրներում, որտեղ որ երկում էի, բայց ապրում էի Հայաստանում եւ Հայաստանով։ Եվ հիմա պիտի ասեմ, որ հանգիստ եմ, որ այստեղ եմ եւ պիտի խնդրեմ մեր սփյուռքահայերին, ովքեր որ հնարավորություն ունեն եւ տեսնում են իրենց, փորձում են օգտակար լինել Հայաստանին, պիտի գան, պիտի ամեն ինչ թողնեն եւ գան, եւ այստեղ տեղում պիտի փորձեն ամոքել մեր վերքերը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի օպերային երգչուհի, Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանի հետ։ Հետևեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։